Alumenc paso doble. Ես ոնց եմ ընկալում մեր բարեկարեմաս։ Անպայման, ինձ հետաքրքիր է թե ոնց ես ընկալում։ Մարդկության և կենդանական աշխարհի միջև այդ պայքարի մասին է։ Թե ոնց են մարդիկ դաժանաբար ոչնչացնում կենդանիներին։ Պետք է կենդանին դերել մտցնել պարի մեջ։ Պետք է։ Ես տենց եմ ուզում, ես տենց եմ ընկալում, ես տենց եմ։ Սցենարի հեղինակ Սոնա Մաթևոսյան, խնդրեմ շփվեք։ Արի։ Սա ըստ իմ կարծիքի տանգոյի շարունակությունը պետք է լինի, քանի որ էլի մոտ է իր բնավորությանը։ Բայց դրա ասել չեմ հասկանում։ Գնա աչո, աչո, արձախ աչ։ Գնա։ Պասադաբլը թույլ է տալիս, հենց այդ արտաքին այդ խենթությունն էլ է թույլ տալիս, որը տանգոյի մեջ ես փորձել էի զսպել։ Բարի մեջ պայքար կա։ Կա սպանություն։ Բաղամաներ ալ կատարվելու մեր բարի ժամանակ։ Ես կատու եմ։ Հանա բիժ ես դու ոչ տիկրոտ ես։ Նա, վսյով։ Հել։ Սոնա և Գոգա, իսկապես, բրավո։ Ցա դուրս գալ, որ Սոնա կերպարից դուրս չի գալ դեռ երկար ժամանակ։ Այդ ենց համատնում, որ կերպարում է։ Ինչա, դու ինչ ես խառնում, Սերգեյ, Գոգան ինչ-որ պետք է արեց։ Բարից դուրս չեր գա։ Տենց մորթին։ Վարդուի, խնդրեմ, ինչ կասեք մորթոցի մասին։ Բեմադրությանս։ Գիտեք ինչն է ինձ համար կարևոր, որ Սոնան յուրաքանչյուր շաբաթ գնալով ինձ զարմացնում է և վարկանիշը գնալով բարձրացնում է։ Եթե նախորդ կատարումը ես հոտնկայս ծափարեցի Սոնային, նա
չզիջեց իր նախորդ ելույթին այսօր, նա գնալով էլ ավելի մեզ զարմացեց այն բեմադրությունն էր, որը վայել էր եզրափակչում հայտնվելու համար։ Ես կարծում եմ, որ պարում կար պայքար, կար պայքար պարելու, պայքար եզրափակիչ հայտնվելու համար, կար կոչ, զույգում դու լիդեր էր, դոմինանտ էր, ապրեստոնա, որտեղ պասադոբլ հեշտ չէ պարել, հավատացեք, այն էլ Գոգայի հետ միասին։ Ես կարծում եմ, սա ստացված և կայուն հստակ քայլերով զույգ է, ով գնում է դեպի եզրափակիչ, ապրեք։ Մրավո։ Ուժս կինոների սիրահար Սերգեյ Դանելյան։ Էրոտիկ ֆիլմեր ինձ ավելի շատ։ Էդ տարիքի հետ է գալիս, Սերգեյ։ Դե էտա, էտա։ Վերադառնանք մեր բարողներին։ Էդ տարիքին շատ մտածել են, շատ բաներ պիտի ասել, բայց մոռացա, մոռացա ընթացքում, եթե մենք համեմատենք Սոնայի առաջի քայլերը այս քայլերի հետ, սարեր ու ձորեր են ուղակի, տեսնում ես, թե ինչպես է ջայլամիտ հրիչկով, կենգուրուի լավ, տվյալ դեպքում ցուլի հրիչկով գնում առաջ, և գիտեք ինչներ է տարքիր, սկզբից ես անգամ վարդում, որպես մասնագետ հարցեցի, ասեցի, Սոնան ես ինչ անում ես, ինչ հետ կարծես թե այնպես չի պարում, ասում տհամարդու շարժումներ անում, իսկապես սկզբից ոնց որ դուլն էիր բան, հա, տորեադորը կամ չի մատադորը ոնց է կոչվում, հա, մի խոսքով ես շատ ուրախ եմ ձեզ համար, թե ինչ կստացվի մեր Ռեն հեռուստադիտողի ջանին։ Միշտ օրիգինալ Սերգեյ Դանելյան։ Պարոն Կարապետյան, լսում ենք։ Հետաքրքիր համար էր, շատ դինամիկ դրամատիզմով լեցուն, դերասանական իմաստով հաղթահարված, լիովին, լիարժեք հաղթահարված, այն բոլոր հանձնարարություններ, որ տվել էր քո վարպետը, այսպես ասած, որովհետև վարպետորեն էր լուծել ամեն ինչը, դու լիարժեք կատարեցիր, Սոնա, բրավո, այդ իմաստով ապրես շատ լավ էր ամեն ինչը։ Ինձ մի քիչ պակասեց ավանդական պարային շարժումները իսպանական պարից վերցրած, որոնք պասադոբլին շատ յուրահատուկ են, այսինքն դա կարող է լինի և կարող է չլինի, բայց երբ որ դա կա, ինչ-որ կատարում եք, ավելի պարային է դառնում, ուստի ավելի համամտնում դրա մեջ։ Սա ուղղակի իմ անձնական կարծիքն է, իսկ այն ինչ որ դու կարեցիք շատ լավ էր, շատ հասկացած մարդու, մարդուին ճիշտ ասեց, այստեղ առաջի ու երկրորդ համար չկար, այն երկու լիդեր, որ իրար դեմ, բայց դու ասեցիր, սա կենթանու հետ բան, իմ կարծիքով շատ ավելի շատ մարդկային հարաբերությունների է։ Այդ Գոգան ճիշտ է, սա ձեր տանգոյի շարունակություն էր, տանգոն մինչև ամուսնանալ էր, այ ամուսնանալուց հետո սենց առնում։ Բա, գնալով քիզը։ Բա, ես ձեզ շնորհավորում եմ, համարը լավն էր, դուք մարսել էիք և կարողացաք լավ ներկայացնեք ձեզ, բրավո։ Բայց ամուսնանալու անցի ռեկլամա էր, չէ՞, ամուսնանալուց առաջ, նորմալ է, հետո արդեն կողմից ուզումա թող սկսի, մարդկա հակառակողմից կարա սկսի։ Հասկացա։ Միաց Սոնային բարձր ծափարում ենք, առաջ երթին։ Ապրես դու, իսկապես ապրես։ Սոնա ջան, միաց ինձ, Սոնան առաջին ուզում ասեմ, ովքեր դեռ չնաց, ինձ թվա շատ պարզ է, թե ինչ անձնավորություն է Սոնան, բայց ես քանի որ ավելի շատ եմ շփվում, հա, ասեմ, որ շատ դրական անձնավորություն է, շատ հումորով անձնավորություն է, և անգամ եթե ինչ-որ պահեր ալինում հոգնած իվան փորձի ժամանակ, Սոնա կարող մի հատ միմիկա անեք, մի հատ բան անի, բոլորս մեռնենք, ուրախանանք, ժպտանք ծապ Սոնային կրկին։ Այդ բան լինի, ուտեղ իսկապես այդպես է։ Հիմա այդ նայ հերվիցքսե, որ դա դրական անձնավորությունս, դաժան կարող ես լինել, Սոն, լինման ենց, որնակ ինչ պահ կարող ալինի կյանքով, որ քեզ հունից անի ու դաժան լինես, ու այդ դաժանը ոնց արտահայտում քո դաժանությունը։ Չէ, դաժանը իմ ներսում է, ես կուտակում եմ այդ ամեն ինչը։ Բայց մի օր տապա։ Մի օր, հա, տենց կարող է պայթեմ, չգիտեմ։ Ու այդ ժամանակ ինչ է կատարում, ասենք է։ Բայց աշխատում եմ դուրս վանեմ ինձանից դաժանությունը, չարությունը, պոզիտիվ մարդ եմ, փորձում եմ ապրել դրական էներգիայով ու փոխանցել դրական էներգիա։ Բայց եւս մեկ անգամ հարցնի, եթե հունից հանեցին, ինչ կարող ամենավատ բանը, որ Սոնան կարող անի, ինչ կարող անի։ Այն որ Գոգանից վերջում արեց, է։ Մորթեր։ Այսինքն բան, հա, լավ է տանց, իսկ կերպաները, ինչ-որ ես նայում, ինչքանը, որ ես եմ հետևում, դրական էլի կերպաներն ու համեն այն դեպս տենց դաժան, իսկ ուժսներում այդ ենց կարեր նկարվել։ Ոյ, ես շոտ սիրում եմ ուժսներ, արյուն, սպանություն, տենց բոներ սիրում եմ։ Մորթել, ուտել, բան։ Ուտել։ Հա, դես քրիս մորթել։ Դեռ չեմ փորձել, բայց չգիտեմ, մորթել չեմ փորձել, համեն այն դեպս դերում
filmum, mai ți-a zicov care vei, ha. Scenaristul ne-am dimo, pur și simplu Sona care o khagal. Mortel utele, eto pars că darnă. Ճանապար մենք Սոնա եւ Գոգա! Սոնա եւ Գոգա, ես կծափահարեմ, քանի որ բոլորը հիմա, այո, իսկապես շատ լավ կատարում, մենք էլ այստեղ ոգևորված բոլորս նայում ենք, հետո բոլորը վազացին պարապմունքի, ինչպես ես քեզ զգում? Լավ եմ, շատ լավ. Լավ ես, կոհ ես կատարումից? Նայմ է Գոգային, ինչ կասի Գոգա, ինչ պիտի հիմա պատասխանի Սոնան Գոգա? Ասում է շատ լավ. Սոնա, չափազանց նյարդային էիր համերգից առաջ, ինչն էր պատճառը? Շատ շատ դերի մեջ էիր թե? Ու մենակ ես չէի, որ տեսնում էի մյուս մասնակիցների հուզմունքը, մի քիչ ինձ մխիթարում էի, բոլորս էլ նույն վիճակում ենք, չափազանց կարևոր օր է բոլորիս համար։ Բնական է, վերջին քայլերն են արդեն, եւս մի համերգ, եւ դուք եզրափակչում եք, այս քայսր կիսա եզրափակիչն է, լավ, կօգտենենք, ցանկություն, ինչ այսօր ցանկանաք, մաղթեք, կիրականանա, թե կողքինին, թե ինքներդ ձեզ, եւ ինչ կմաղթի Սոնան։ Այսօր միակ բանը, որ կմաղթեմ, երևի երկրին մեր ու առհասարակ աշխարհին խաղաղություն, ապրենք խաղաղ ու ասում եմ ոչ բոլոր տեսակի պատերազմներին։ Շնորհակալություն, իսկապես, թող որ խաղաղ ապրենք բոլորս, եւ հարգելի ժյուրի, ուզում ենք լսել ձեզ, խնդրեմ։ Սերգեյ Վերթուհի Տաս Գագիկ Ինը Անջավ շնորհակալ եմ Առաջին 10-ը պարահանդես նախագծի 4-րդ եթերաշրջանում ես ձեզ շնորհավորում եմ պատկերացնում եմ ինչ ես դու հիմա զգում Մի հուզվիր դու դեռ ունես պար պարելու կենտրոնացիր հարգելի հեռուստադիտողներ եթե դուք ավելի քան համաձայն եք ժյուրի հետ եթե ուզում եք տեսնել այս զույգին եզրափակչում ապա ինչի եք սպասում քվիարկեք նրանց հերթական